Ես եմ ստեղծում առիթները, ապրիլի 26, մի երկմտեք բնավ, մի վախեցեք, երբ վախի ամենաաննշան զգացումն իսկ ունենաք, կանգ առեք, դադարեցրեք ձեր գործը, և պատսպարվեք իմ ներկայության մեջ, որպես իշուտով դուք ձեզ դարձյալ ուրախ ու զվարթ զգաք, նույն կերպ վարվեք նաև ձեր բոլոր հոգնած վիճակների ժամանակ, երկրի վրա եղած ժամանակ ես էլ հոգնություններ ապրեցի, Այդ ժամանակ ես բաժանվում էի անգամ իմ աշակերտներից եւ առանձնության մեջ նստում ու հանգստանում էի, ինչպես որ հանգստացա ջրհորի եզերքին։ Հանգստանալուց հետո էր, որ օգտակար եղա սամարացի կնոջը։ Հանգստի համար հատկացրած առանձնության ժամերին միշտ հաջորդում էր մի որևէ հրաշագործություն։ Սովորեք ինձնից։ Ինձ համար մարդկային մարմնի սահմանափակումները ընդունելը նշանակում էր մեղքից բացի ենթարկվել այն նույն պայմաններին, որին ենթակա է մարդը։ Ես իմ աշակերտներին սովորեցրել եմ հոգեկան ուժերի վերանորոգում և մարմնական հանգիստ։ Ահա ձեզ մի օրինակ, երբ գլուխս բարձին դրած քնեցի նավի մեջ։ Այդ բնավ էլ անտարբերություն չէր, ինչպես իմ աշակերտները կարծեցին, երբ աղաղակում էին, «Վարդապետ, քո հոգը չէ բնավ, որ մենք կորչում ենք»։ Այդ օրը ես հարկ համարեցի սովորեցնել նրանց, որ անընդհատ գործունեությունը իմ հոր ծրագրի մեջ չի մտնում։ Երբ Պողոսը ասաց, ես կարող եմ ամեն ինչ անել Քրիստոսի միջոցով, որ զորացնում է ինձ, բնավ չէր ուզում ասել, որ պարտավոր է ամեն ինչ անելուց հետո ապավինել ինձ ուժ ստանալու համար։ Կամենում եմ ասել, որ կարող էր վստահ լինել, թե անհրաժեշտ զորություն կստանա ինձնից կատարելու համար իմ բոլոր հանձնարարությունները։ Իմ գործերը աշխարի վրա ավելի շատ արգելքի են հանդիպել գործով։ Գործով ու անդադրում գործով։ Հոգնել չիմացող ու ջղային մարդը հաճախ է վանում հոգին։ Հոգին պետք է միշտ մարմնի տերը լինի, և պարզ ու բնական ձևով ըստ անհրաժեշտի գործածի նրան։ Հանգստացեք իմ մեջ։ Ինձ համար գործեր անելու համար առանձնապես հետամուտ մի եղեք։ Մի ջանացեք առիթներ ստեղծել։ Ապրեք ինձ հետ և ինձ համար։ Ես եմ գործեր անողը, ես եմ առիթներ ստեղծողը։